Ես ուզում եմ, որպեսզի ոչ ոք սիրելիները չդառնանա երբեք Աստծո վրա, որովհետև Աստված լսում է, բայց ինքը ունի իր ժամանակները։ Աստված սիրելիներս, ինչպես տեսնում եք, երկրագնդի վրա միշտ գործում է մարդկանց միջոցով։ Նրան պետք են այդ համարձակ սրտերը, այդ գերագույն բնավորության մարդիկ, որպեսզի նա օգտագործի նրանց իր փառքի համար։ Դժվար է սիրելիներս քայլել եւ գնալ մարդկանց հակառակության դեմ, սատանայի հակառակության դեմ եւ կատարել Աստծո կամքը։ Ես կարծում եմ դու շատ յուրահատուկ սրտի եւ բնավորության մարդ պետք է լինես, որպեսզի կարողանաս դա անես։ Սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով եւ քո ամբողջ ուժով։ Սիրելիներս, մնացած 600 քանի պատվիրաններից եւ օրենքից առաջ ամենաառաջինը մենք տեսնում ենք Աստված ինչ է տալիս։ Սիրո պատվիրանը, որովհետեւ սիրելիներս, սիրո պատվիրանը դա ուղղակի պատվիրան չի։ Սիրո պատվիրանը դա լեզու է, որով Աստված խոսում է մարդկանց հետ։ Դա լեզու է, որով դու խոսելու ես երկնքում։ Դու չես կարա երբեք ողորմես, եթե դու չսիրես։ Քրիստոսի համար շատ կարևոր էր սա։ Նա տեսնում էր, որ մարդիկ կատարում են գործերը, որովհետև սովորեցված են ճիշտ ձևով։ Բայց ասում է, ամենակարևորն է մոռանում։ Աստված երազում էր ուղղակի, որ վերջապես գա Քրիստոս այս երկրագնդի վրա եւ բացի նրան որպես հայր։ Որովհետեւ Աստուն ճանաչում էին ինչպես մի դատավոր Աստված, բայց Աստծո սիրտը նրանում էր, որպեսզի վերջապես մարդիկ սկսեն ճանաչել ինչպես հայր։ Եվ Աստված նույնպես ասում է, ես ձեզ էլ ծառա չեմ կոչում, այլ կոչում եմ ձեզ ընկեր։ Եվ Աստված ասում է, չկա ավելի մեծ բան, քան երբ որ մեկը իր ընկերոջ համար իր կյանքն է տալի։ Քրիստոսը իր կյանքը արդեն մեզ համար տվեց։ Ես հավատացած, որ Աստված տալիս է այս խոսքը, որպեսզի ես խոսամ ձեզ հետ, որ ոգեշնչեմ ձեզ, որպեսզի դուք հասկանաք, թե որն է կարևորը։ Սիրելիներ, սիրենք միմյանց, որովհետև սերն Աստծուց է եւ ամեն ոք, որ ով սիրում է, Աստուծ է ծնված ու ճանաչում է Աստծուն։ Ով չի սիրում, Աստծուն չի ճանաչում, որովհետև Աստված սեր է։ Արդյոք դու կարողանում ես սիրել այն մարդկանց, ով որ չարախոսում են քո մասին։ Այն մարդկանց, ով որ թշնամացած են քո եւ քո ազգի դեմ, որովհետև եթե չես կարող, ուրեմն դեռ հլա աճելու տեղ ունես, ես չեմ մեղադրում քեզ, մտածի սրա մասին, ցավոք սրտի, շատ ժամանակ մարդիկ կամ իրավիճակները, նեղությունները, ցավերը, տառապանքները այս աշխարհի, նրանք քեզ կարող են ծնկների վրա իջացնել եւ դու ուղակի կբարկանաս եւ կսկսես վրեժխնդրությունով զբաղվել։ Բայց դրա փոխարեն սիրելիս, սովորիր գնալ Աստծո առջև եւ ասել, Տեր, Տեր, դու տեսնում ես ամեն բան։ Եվ համոզված եղիր, որ Տերը իր հայրական սիրով կսկսի այդ մարդուն դաստիարակել։ Սիրելիս, երբ որ դու քո հարազատներին, եկեղեցու ժողովրդին, քո ամուսնուն, կնոջդ կկարողանաս սիրես այնպիսին, ինչպիսին կան, առանց բարկանալու նրանց պահելու ձևի վրա, խոսալու ձևի վրա, ուրեմն իմացի, որ Աստծո սերը ուրեմն քո մեջ արդեն կատարյալ է։ Ինչ որ աչքը չտեսավ եւ ականջը չլսեց եւ մարդու սրտին չեկավ, այն Աստված պատրաստեց իրեն սիրողների համար։